սարերի խաղաղ շնչարությունից ծնվեց թևարավուրախ մի զեփյուր, ու տապից նվաղ տոտ հովիտներին փրկարար շոյանք տարավ ու համբույր, երկ տարավ, տարավ թիթեռներ զուլալ, բուրումներ սփռեց իր շուրջն ամենուր, փարվեց ամենքին մեղմ ու քնքշաբար, զով գեգվանքներով ու շնչով մաքուր, քանի հոգու մեջ նա սիրո փոխվեց, քանի նվաղաց սիր բերեց ուշքի, ինչքան թարամած հույսեր նորոգեց, և ինչ նոր տենչեր կոչեց ճախրանքի, ոչինչ, որ ոչ ոք չտեսավ ոչինչ, գովեստի կարիք զեփյուրը չունի, նա կդար նաև մեղեդի մի ջինչ, թե մեկն ու մեկն իր սրինգը հանի։ Ինքս ինձ հետ, դու սին պատրանքներով քեզի զուր մի խապիր, մանրիկ ցավերով աշխարը մի չապիր, զուր է տողեր շարել, որքան էլ որ ճգնես, թե հոգուդ մեջ մի նոր թրթիր ու դող չունես, թե ինքդ քեզ վրա մի պահ չես զարմացել, սրտիդ համարելի մի գաղտնիք չես բացել, թե աչկերիդ խորքում չկա այն շողն անտես, որով դառնում է քո հայացքն ամենատես, մի ջանավոր սալայն, ինչ չկա, չի եղել, տանջված քո բարերից չեն ծնվի նոր տաղեր, խեղված մի երկ միայն գուցե բերես աշխարհ, մեկընդ միշտ թևաբեկ, ի ծնե զառամյա։ Բախտ, որքան էլ պատրաստ եղա քո զանազան մութ խաղերին, հարվածներդ հանկարծ եղան ու դեռ անհայտ ցավեր բերին, չհաջողվեց խույս տալ կյանքում իմ այս անտես վթարներից, գրիվներից լուր ու թաքուն անակնկալ կորուստներից, ու չստացվեց մի հուսալի կայուն դաշինք կնքել քեզ հետ, վստահ արդեն, որ չի խոցի ինձ դավադիրել ոչ մի նետ, այս ամենին կգա մի վերջ, թե այսպես էլ միշտ կգնա, ու մեր միջև հավերժ մի վեճ, մի լուր կրիկ պիտի մնա։ Թե այս աշխարի հսկա երազից ձեր հոգում չունեք գետ ծվեն մի ջինչ, ու չեն թրթրուն ձեր աչքերի մեջ ցոլքեր երեք բարշալույսներից, թե հանդիպում են ձեր սրտի ճամփին երկող ծաղիկներ ու խոտեր նազող, սակայն ձեր բաժին օրերի համար մի ծաղկե պսակ հյուսել չեք կարող, թե անկարող եք երբեմն գոնե արեգակի է դուք զրույց բացել, ու երկնի հերվից մի օր երբևէ տիրոջ հայացքը դեռ չեք զգացել, էլ ինչու տրված սին խապկանքների, ինչ որ հնչյուններ որսալան հայտից, էլ ինչու դարձած բարերին գերի տանջվել մի չեղած ու սուտ կարոտից, ցավերի հարուստ իմ հավաքածուն ու վերուս տրված բերը հոգսերի, ես ինչպես արդար ու ճիշտ բաժանեմ մեծ ու փոքրին բոլոր օրերին, քանի ցերեկվա միջով դեռ պիտի արեգակի հետ ես ճամփա ելնեմ, ու քանի գիշեր լուսնի հանդիման գյուտ ու կորստի հաշիվներ անեմ, սիրտ իմ, դու ինքդ ընտրիր մեզ համար ցավի անհրաժեշտ պաշար, դու ինքդ գտիր և ուսերիս դիր ազնիվ բեռների ծանրություն արդար, այդպես
Լոգ այդպես կարող ենք տանել, մենք տեղ հասցնել բեռը հոգսերի, ոչ մի անարժան երգում չվատնել, հավաքածուն մեր հին նոր ցավերի։ Այս ամենի երևի չի լինում, երևի չի եղել ու չի լինի երբեք, պիտի մի օր զգաս դավը փուչ սրտերի ու մեր հոգիների պաղ ցոլանքից սառչես, վարժվես պիտի ոմանց մանր հայթոցներին, ոմանց վտանգավոր շոյանքներից փախչես, չար ու կասկածավոր ինչ-որ հայացքներից, շշունջներից, ինչ-որ սողոսկուն ու անդեմ, շպոտ ու վարանոտ պիտի մի պահ կանգնես թիգունքից քեզ հսկող քմծի ծաղի հանդեպ, ու թե զուլալ մնա չպխտորվի հոգիդ, թե կրծքի տակ սիրտդ մաղծով չծանրանա, շարունակիր ուղիդ գնաճամփով երգիդ, քեզ էլ ոչինչ, ոչինչ չի սպառնա, մոտենալով հեռանալով ինձ գտա կարծես, ճանաչեցի ինձ մի քիչ հասկացա, և առաջվա պես ամպույթ չեմ կարող էլ ձեզ թեթև ու հեշտ խոստումներ շրայլել հիմա, չեմ կարող ձեզ միշտ զվարթ երգեր նվիրել, սիրտս այնպես չի երգում, երբ խինդով էլի, լոգ թաղցի ու ցավի մեջ կարոտից անել, հանկարծ արփում, խենթանում, տրվում է երգի, չեմ կարող ես հենց այնպես խնջույքի նստել, բոլոր նրանց հետ, ովքեր գինի են սիրում, միայն նրանց է հոգիս ընտրում ինձ ընկեր, ում հետ նախ խոսքից, հետո գինուց եմ արփում, և երևի չի կարող ինձ սեր նվիրել, ճող փայլերով զինավար ոչ մի հրաշ կին, թե չտեսնի չսիրի ծնորքն այն բսեմ, որ ընծայել է տերը վերուստին կյանքի, կործնելով, գտնելով գտա ինձ կարծես, մի քիչ ինձ ճանաչեցի, հասկացա մի քիչ, լավն եմ, վատն եմ, չգիտեմ, այսպիսին եմ ես, երկար փնտրելուց հետո այսպես գտա ինձ։ Մեր ծիծաղների ու մեր լացի մեջ, հանապազորյա մեր երազներում, մենք նույն ենք գուցե, նույնքան մեր մաքուր, ինչպես դեր վայրի նախնիները մեր, որ թե հողմերի շնչով պարուրված, թե տակ անձավում իրենց ընտանի, նույնն էին ձև ու խաղերից հեռու, անգիտակ գյուտին դիմակ կեղծամի, ու թե երգերի համար մեր բոլոր ջանում ենք որսալ մենք նոր հնչյուններ, փորձում լոգ անհայտ ինչ-որ լույսերով օրեցոր խամրող մեր հոգին սնել, չմոռանանք, դեր հին արեգակն է մեզ նվիրելու գարուններ գալիք, իսկ ծաղիկները կյանքում երբևէ չեն զգում ոչ մի պճնանքի կարիք, էլ չէի փնտրում, թվում էր չկաս, չես եղել երբեք, ու սպասումն իմ հանգել էր ինչպես մաշված մի լապտեր, ու կարոտներս խաղաղվել, լռել, մատնել էին ինձ մի անդորության, ուր ապրում էի ես չապրելու պես, թվում էր չկաս ու չես լինելու, բայց եկար, եկար,
որտեղից, ինչպես, քեզ ով մոլորված իմ բախտին խաչեց, հիմա զարտնել է իմ մեջ մի թրթիր դիեզերական, ու անհուններից ես երջանկության կանչեր եմ լսում, հիմա այդ սիրտը իմ զարկում է հազար կարոտի ուժով, ու Վասկ Նիմարյան կարող է ամեն մի ցավ խորտակել. Մանկապես ճիչով է ծնվում, այլապես մեռած կամ խուլ կծնվի, բայց ճիչը նրա ոչ ոք չի լսում, այն բանաստեղծի ներսում է հնչում, զնգում է այնպես պայծառ ու զվարթ, այնպիսի ցնծում ու ողանջով հորդում, որ ոգիներ են արթնանում անհայտ ու բանաստեղծի հոգին կախարդում, ու արարումով մի երանելի սեր, ցավ ու բերկրանք իրարու խառնում, ոգիները այդ մայրացած սրտի դողն ու թրթիրն են աշխարհին տանում. Այսպես նոր ծնվող ամեն երգի հետ, կյանքն ինչքան էլ նոր թագարդներ լարի, բազմապատկում է աշխարհի հանդեպ, աճում է սերը բանաստեղծների. Մորս, իմ մեջ երկեր կան քեզ համար բազում, նվիրումի տակ խոսքեր լուսեղը, գեղեցիկ ինչպես խոստովանություն, աղոտքի նման մաքուր ու վսե, ինչպես ամեն նայք քեզ ընձայ եմ մայր, որ զուր չկորչի և ոչ մի հնչուն, ու երկեր այդ ամենքի համար հնչեն, ինչպես իմ հոգում են հնչում, որ սերն իմ երկիս ավիշը զուլալ, տողերիս խորքում կարկաչի անվերջ, ու ամեն բառն իմ սրտիս բաբախը հոգուս թրթիրներն ունենա իր մեջ, ու ես լռում եմ քո մասին մայրին, միշտ մի սրբազան տողով համրանում, ներիր, որ որդիդ իր ամենամեծ սերը դեռ երգել չի կարողանում։